Նիկոլ Փաշինյանի իշխանությունը դիմել է Եվրամիությանը՝ ակնկալելով արտաքին միջամտություն առաջիկա խորհրդարանական ընտրությունների ժամանակ, այնպես, ինչպես որ դա արվեց Մոլդովայում։ Այս մասին հայտարարել է Կալասը։ Փաստորեն, առավոտից երեկո ինքնիշխանության մասին խոսող և դրսի ուժերի կոշիկները լիզելը քննադատող Նիկոլ Փաշինյանը ինքն է դիմում արտաքին ուժերի օգնությանը իր իշխանությունը վերարտադրելու համար։ Արտաքին ուժերի օգնությամբ իր աթոռը պահելը Նիկոլ Փաշինյանի համար նորություն չէ։ 2021 թվականին էլ նա բացահայտ քաղաքական օգնություն ստացավ Թուրքիայից և Ադրբեջանից։ Եվ սա այն նույն Նիկոլ Փաշինյանն է, ով իր ընդդիմախոսների մեջ տեսնում է արտաքին ուժերի գործակալների և քննադատում դրսի ուժերի միջամտությունը Հայաստանի ներքին գործերին։ Այսինքն՝ մենք գործ ունենք հերթական նիկոլության հետ, երբ քննադատողը անում է այն, ինչ ինքն է քննադատում, այսինքն՝ նույն Նիկոլ Փաշինյանի հետ, ով քննադատելով արտաքին ուժերի միջամտությունը Հայաստանի ներքին գործերին, ինքն է Հայաստանի ինքնիշխանությունը հանել աճուրդի։